Պարոն Աբրամյան, երեք տեղեկություն եղա, որ Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին, որ հրաժարվի աջակցությունից։ Այս առումով ինչ կարող եք ասել, ինչու ենք նման քայլի դիմեցինք։ Այդ հայտարարությանը ծանոթ եմ, անկեղծ ասած մեկ բան հստակ չէ, թե դա եղել է նոր առաջարկություն, թե դա այն առաջարկությունն էր, որը եղել էր 2022 թվականի սեպտեմբերյան մարտական գործողություններից հետո, որովհետև այդ թեման բազմիցս քննարկվել է եւ իրավիճակը որոշակի փոփոխության կընթարկվի, եթե ստացվի, որ երկրորդ անգամ եղել է առաջարկ, բայց դրա հետ կապված ոչ միայն չի եղել պատասխան, այլ նաեւ հանրության համար հանրայնացում չի եղել իրավիճակը, որովհետև եթե նույնիսկ վերցնենք այս պահին ռազմական իրավիճակը հարավային Կովկասում, ապա հատկապես վերջին մեկ ամսվա ընթացքում Ադրբեջանը կրկին ագրեսիվացել է, ռետորաբանությունը բավականին կոշտացել է եւ այս իրավիճակում բնական է, որ երբ որ մենք խոսում ենք պաշտպանության կամ անվտանգության հիմնական խնդիրների ապահովման մասին, բնականաբար ցանկացած դեպքում արտաքին գործընկերների, դաշնակիցների, գործընկերների հնարավոր համագործակցությունը կամ սատարումը այս տեսանկյունից կարևոր է դիտվում։ Եվ որ շատ ավելի հստակ կլինի, թե երբ եղավ առաջարկը, որի մասին է, հնարավոր կլինի դրա մասին շատ ավելի խորքային խոսել։ Բավականին մեծ խնդիր կա, եթե իրավիճակը վերցնենք 2022 թվականի աշնան այդ ֆոնին, որովհետև ես ինքս առիթ ունեցել եմ դրա մասին նաև հանրային խոսելու, որ համագործակցության հետ կապված որոշակի հանրայնացում տեղի չունեցել, նաև ՀԱՊԿ-ի մասը, որտեղ ՀԱՊԿ-ն խոսում է ռազմաքաղաքական եւ այս դեպքում նաեւ ռազմատեխնիկական համագործակցության մասին, բայց միջև այս պահ դեռևս հստակ չի, թե դրա տակ օրինակ ինչ էր մտնում։ Եթե մենք հստակ իմանայինք, թե ռազմատեխնիկան առումով ինչ էր առաջարկում ՀԱՊԿ-ն, բնականաբար շատ ավելի հեշտ կներ ձևակերպելը, թե այդ իրավիճակում դրանից հրաժարվելը կամ օգտվելը ճիշտ է եղել, թե սխալ է եղել։ Համարայն դեպս մեկ արձանագրում հստակ կա, Հայաստանը ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններում բոլոր մակարդակներում արդենից հարաբերությունները բավականին իջեցրել է։ Սա խնդրարույց է հատկապես այն տեսանկյունից, որ ՀԱՊԿ-ում գլխավոր գործող պետությունը բնականաբար այս դեպքում Ռուսաստանի Դաշնությունն է։ Սա բնականաբար նաև ուղիղ համատական է Ռուսաստանի հետ հարաբերությունների մակարդակին, որը վերջին շրջանում շատ ավելի ակնհայտորեն իջել է եւ բերում է նաեւ որոշակի ժամանակներում փոխադարձ կրակահերթերի, նկատի ունեմ քաղաքական բարոպաշարի տեսանկյունից։ Ամեն դեպքում կրկնում եմ, ռազմաքաղաքական իրավիճակը հաշվի առնելով, բավականին բարդ իրավիճակ է ստեղծված եւ այս տեսանկյունից մեր դերում գտնվող երկրները պետք է ձգտեն հնարավորինս արտաքին համատանգության բաղադրիչը ապահովել, այսինքն առավելագույն գործընկերներ ձեռք բերեն նման իրավիճակներում գործելու եւ փորձեն նվազագույնին հասնել այն երկրների հետ խնդիրները, որոնք մեր համար նաեւ անվտանգության տեսանկյունից խնդիր են։ Հիմա գիտեք, կա նաև մեկ այլ իրավիճակ, օրինակ այս պահին Եվրամիության դիտորդական առաքելությունը իրականացնում է աշխատանքներ, բայց բնականաբար այն հատվածներ, որոնք իրենք գնում են, բոլորը ամբողջությամբ ճշգրտված տարածներ չեն։ Այսինքն այնպես չէ, որ որևէ պետություն կոնկրետ հատվածում ինքն իր համար դելիմիտացիա, դեմարկացիա իրականացրել եւ կոնկրետ դրա համար ինքը ծառայություն իրականացնում է այդ հատվածում։ Քանի դելիմիտացիա, դեմարկացիա գործընթացը չի եղել, բնականաբար որևէ մեկը կլինի Եվրամիության դիտորդները, Ռուսաստանի թե Միացյալ Նահանգների, չեն իմանալու սահմանային այն կոնկրետ հատվածները, որտեղ դրանք այս կամ այն քարտեզով Հայաստանին են կամ Ադրբեջանին են։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ նույնիսկ քարտեզների հարցը միջև այս պահը ճշգրտված չէ։ Անկեղծ ասած չեմ կարող այդ հարցին պատասխանել, նման պաշտոնական հայտարարության չեմ տիրապետում, որը
Ջերմուկի դեպքում կոնկրետ կասկածի տակ է դնում կոնկրետ Ջերմուկ քաղաքի կամ դրա հարակից հատվածների պատկանելության խնդիրը։ Պարոն Աբրահամյան, Երևանն ու Բաքուն կարծես թե հարաբերությունների կարգավորման տարբեր հարթակներ են նախընտրում, եթե Հայաստանից ավելի կողմ են արևմտյան հարթակին, ապա Հաջիևը օրինակ հայտարարել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հիմքը Հարավային Կովկասն է, այլ ոչ թե Վաշինգտոնը։ Ձեր կարծիքով ինչ տարբերությունը հարթակների օրինակ ինչ կտա Հայաստանին, եթե այդ բանակցությունները տեղի ունենան Բրյուսելում։ Ինչ է շահագրգիռ Հայաստանը այդ հարթակում։ Մեր գլխավոր խնդիրը այն է, որ Արցախի հարցով գործընթացը եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորումը վերածվել է աշխարհաքաղաքական բախումների եւ դրանով պայմանած այդ հարթակների հարցը կամ հնարավոր հարթակներում քննարկումը դարերել լրացուցիչ քննարկման առարկա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ օրինակ մինչեւ 2018 թվականը որևէ մեկը չէր մտածում, որ եթե այդ հանդիպումը ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո անցկացվում է Վաշինգտոնում կամ Մոսկվայում, դրանում կոնկրետ շահագրգռվածություն կամ աշխարհակաղական հետք ունեն Միացյալ Նահանգները կամ Ռուսաստանը։ Նրանք բոլոր ժամանակներում էլ ունեցել են տարբեր հարցեր, որոնց հետ կապված ունեցել են համաձայնություն կամ անհամաձայնություն, բայց ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատի էֆեկտիվության առաջին արժանիքը այն էր, որ դրանցում իրականացվող գործընթացը բոլոր կողմերի հետ համաձայնեցված էր, կար մեծ կոնսենսուս եւ տարբեր մայրաքաղաքներում անցկացվող այդ հանդիպումները որևէ ձևով ինչ-որ կասկածի կամ հավելյալ ինտրիգների տեղի չեն տալիս։ Հիմա, քանի որ Հայաստանը Հայաստանի արտաքին քաղաքական կուրսի հետ կապված կան տարբեր մոտեցումներ, հատկապես այն տեսանկյունից, որ Հայաստանը վեկտորի փոփոխությունը իրականացնում, բնականաբար սա լրացուցիչ ինտրիգի առարկա է դարձել, եւ ցավոք շատ ժամանակ քննարկումները կամ բանակցությունները գնում են ոչ թե կոնկրետ առարկայական մեզ վերաբերող հարցերում, այլ ավելի շատ գնում է այս հարթակները եւ հարթակների շուրջ։ Սա նաեւ ակնհայտ է տարբեր միջազգային լրատվամիջոցների տարբեր փորձագետների հայտարարություններից, կապված է նրանից, թե այդ պահին ինչ իրավիճակ է եւ ով ոնց է այդ հարթակները օգտագործում։ Հիմա եթե Հայաստանը նպատակ ունի օրինակ որոշակի փոլերում այս թեման օգտագործել նաև ցույց տալու իր հավատարմությունը եվրոպական ուղղությանը կամ իր դժգոհությունը այս կամ այն հարցով եւ դա ընդգծում է այդ հարթակի գործընթացով, բնականաբար դա կոնկրետ Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդին չի կարող օգտակար լինել կամ արդյունավետություն ապահովել։ Կրկնում եմ, խնդիրը այն է, որ կոնկրետ բուն առարկայական գործընթացի փոխարեն մենք Հայաստան, Ադրբեջան կամ Արցախի հետ կապված այս գործընթացը տարել են լրիվ աշխարհակաղական բախումների թեժ հատված, եւ այս իրավիճակում սա ամբողջությամբ վնասում այն իրական գործընթացներին, որոնք կարող են տեղի ունենալ եւ ռեգիոնին որոշակի կայունություն եւ անվտանգություն բերել։ Ձեր կարծիքով, պարոն Աբրամյան, որ հարթակը կարող է ավելի օգտակար լինել Հայաստանի համար, Ռուսաստանի թե արևմտյանի, որտեղ պետք է, եթե կնքվի խաղաղության պայմանագիրը, կնքվի, կա արդյոք տարբերություն։ Եթե մի կողմ դնենք ինտրիգները եւ խնդրին մոտիկանանք զուտ օբյեկտիվ կամ պրագմատիկ քաղաքականության տեսանկյունից, պատասխանը շատ ակնհայտ է, անկախնորես թե որ մայրաքաղաքում է դա իրականացում, կարևորը այն է, թե դա որքանով է շոշափում հայկական շահը եւ որքանով է հայկական առաջնահերթությունները այդտեղ ձևակերպած։ Թե չէ մնացած հարցերը ինտրիգային են եւ ցավոք այդ ինտրիգների մտցնելու հարցում իր մեծ ներդրում ունի նաեւ Հայաստանի իշխանությունը։ Ես կարծում եմ, իմ խոսքը շատ հստակ ձևակերպել է, ես նկատում եմ հետևյալը, որ տարբեր կողմերից մտահոգություններ կամ դիտարկումներ են հնչում, որ Հայաստանում տեղի ունենում արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն, եւ դրա համար է, որ նաեւ որ տարբեր մայրաքաղաքներում տեղի ունեցող հանդիպումները համ ինտրիգային բնույթ են ստանում եւ դրանք քննարկվում են նաեւ այլ համատեքստում։ Ներողություն հերթով, էլի լսեմ։ Գիտեք, մի հատ օրինակ կա, որը իշխանությունը շատ է սիրում կրկնել կամ հնչեցնել, որը իրավիճակը շատ ավելի հստակ ներկայացնում է։ Ասում է, գիտեք, մենք ՀԱՊԿ-ից դուրս չենք գալիս, բայց ՀԱՊԿ-ն է դուրս գալիս ռեգիոնից։ Հիմա գիտեք, իրավիճակում, այս իրավիճակում կարևորը փաստն է, թե ինչ է ի վերջո տեղի ունենում եւ դա տարբեր դերակատարներ ինչ հակազդեցության է բերում։ Դրա համար ես էլ նաեւ հորդորում եմ ձեզ, ընկերաբար, որպեսզի
նայեք իրադարձությունը որպես փաստ, այլ ոչ թե ինչ է ասում իշխանությունը, որտեվ այն ինչ ասում է իշխանությունը, այս 5-5.5 տարիները արդեն իսկ ցույց են տվել, որ դրանք մեծամասամբ չեն համապատասխանում իրականությանը, իսկ որոնք էլ որպես քաղաքական կուրսի մաս են դրված եղել, դրանք եղել են չհաշվարկված։